2026 թվականի փետրվարի 12-ին Ուզարմենիա հեռուստաալիքով եթեր է դուրս գալիս «Գնապետ Սորժ» սերիալի 16-րդ սերիան, որը եւս մեկ անգամ ընդգծում է նախագծի գաղափարական խորությունն ու հոգեւոր ուժը։ Սերիալը պատմում է ոչ միայն հերոսի ճակատագրի մասին, այլ նաև ազգային ինքնության, հավատարմության և արժեքների պահպանման կարևորության մասին ժամանակակից իրականության մեջ։ Գնդապետ Սոսը ներկայացվում է որպես իրական հերոս, ով նույնիսկ օտար երկրում չի կորցնում իր հայրենիքի հետ կապը։ Նրա տեղափոխությունը Միացյալ Նահանգներ ոչ թե նոր կյանքի որոնում է, այլ պարտադրված փորձություն, որտեղ պայքարը շարունակվում է մտքով ու սկզբունքներով։ Սերիալը առանձնանում է իր զուսպ, բայց խորքային մոտեցմամբ, հերոսին ցույց տալով մարդկային ու արժանապատիվ տեսանկյունից։ Այս պատմության ուժը նրա անկեղծության մեջ է։ Փողը և հարստությունը երբեք չեն դառնում Սոսի կյանքի նպատակ, քանի որ նրա համար առաջնային են ընտանիքն ու հայրենի հողը։ Գնդապետ Սոսը հիշեցում է, որ իսկական հերոսը, որտեղ էլ լինի, մնում է հավատարիմ իր արմատներին և վերադառնում է այնտեղ, որտեղ է իր իրական տունը։